Այս 27-ից 28-ը Երևանի խաչքարերի պուրակը կդառնա մարզային զբոսաշրջության էպիկենտրոնը, մեկնարկում է Ճանաչիր Հայաստան 2023 ցուցահանդեսը։ Բավական մեծ միջոցառում է, որտեղ ներկայացվելու են Հայաստանի 10 մարզերը։ Միջոցառումն անցկացվում է արդեն երկրորդ անգամ, մշակութային ներկայացումներ, վարպետաց դասեր եւ հայկական ավանդական խոհանոցի ուտեսներ։ Ցուցահանդեսին մարզերը հնարավորություն են ունենալու ներկայացնել իրենց զբոսաշրջային ամբողջ ներուժը։ Բոլորս ունենք մեր սիրած մարզերը, որ ամեն տարի միշտ հաճախ այցելում ենք, բայց սովորաբար միշտ նույն վայրերն են գնում եւ նույն փորձառություններից ենք օգտվում։ Էքսպոյի կարևորագույն նպատակներից մեկը մեզ համար մարզը նորովի բացահայտելն է։ Կիրականացվի նաեւ մարքեթինգային արշավ, իսկ ցուցահանդեսին զուգահեռ համաժողով կանցկացվի։ Ունենալու ենք մարզային պրոդուկտների հաջողված օրինակներ, case study-ներ։ Մեր խոսնակները կիսվելու են իրենց փորձով։ Ինչպես է իրենց մոտ ստացվել, տվյալ մարզը, գյուղը, destination-ը կամ հենց մարզային պրոդուկտը զարգացնել եւ դրա հանդեպ ստեղծել մեծ պահանջարկ։ Հայաստանը որպես զբոսաշրջային ուղղություն ավելի ճանաչելի դարձնելու նպատակով զբոսաշրջության կոմիտեն մասնակցում է նաեւ միջազգային ցուցահանդեսների։ Այս տարի Հայաստանը ներկայացվել է համաշխարհային Arabian Travel Market եւ Berlin-ի ITB 2023 միջազգային զբոսաշրջային ցուցահանդեսներին։ Expo-ի մասնակցելով մենք կարողանում ենք մեծացնել երկրի ճանաչելիությունը, հանդես գալով մեր նոր բրենդով, նոր բրենդինգով եւ ցույց տալ, որ սա այն երկինքն է, hidden track, այսինքն թաքնված ուղի է, որ պետք է գալ։ Հայաստանի զբոսաշրջային ներուժն առաջիկայում կներկայացվի նաեւ եվրոպական ու ասիական մի շարք այլ միջազգային ցուցահանդեսների։ Լուրեր Մկրչյան, Աշոտ Խաչատրյան, Լուրեր։